Համեց եք նես, ներկայացնեմ սոս մայրիկն է, մեր տիկին Աստղիկը, սոս մանկական գյուղեր, Կոտայք գյուղի մասնաճյուղի, ով ստանձնել է այն պարտականությունը, որ երեխաների նկատմամբ ամբողջ խնամքն է վերցրել իր վրա, ինչպես սովորական ընտանիքներում։ Կոտայքի սոս մանկական գյուղում իրականացվել է վերանորոգում։ Մասաճյուղում գործում է մոր և մանկան կացարանը, ընտանիքների ամրապնդման ծրագիրը և երկու կարճաշամկետ խնամքի կենտրոն։ Կոտայքի մարզում ընտանիքների ամրապնդման ծրագիրը ունի մեծ կարևորություն, քանի որ կան կյանքի դժվար իրավիճակում հայտնված շատ ընտանիքներ, և մենք փորձելու ենք կանխարգելել մանկալկության ռիսկը։ Ընտանիքների ամրապնդման ծրագրերը հնարավորություն տվեցին մեզ մեծ քանակությամբ վերամիավորումներ իրականացնել։ Հանրապետության նախագահի տիկին Նունե Սարգսյանը շրջեց մանկական գյուղի տնակներում, ծանոթացավ պայմաններին։ Մթնոլորտը շատ ներդաշնակ է, մարդիկ համերաշխ աշխատում են այդ նպատակի վրա, և նպատակը մեծ նպատակ է, սոցիալապես անապահով ընտանիքներից անջատված երեխաներին տալ ընտանիք, տալ տուն։ Հիմնադրամի ներկայացուցիչները նշեցին, ծրագրի շրջանակները դեռ կընդլայնվեն ու կնպաստեն երկրում կյանքի դժվարին իրավիճակներում հայտնված ընտանիքների հզորացմանը։ Նարեվ Ոսկանյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։